Իսկ հիմա ուզում եմ երկու բառ ավելացնել, որոնք անշուշտ շատերին դուր չեն գա։ Դրանք են հնազանդություն և ենթարկվել։ Եվ այս բառերը մարդիկ չեն սիրում լսել, նրանց դա հաճելի չէ։ Բայց եթե Քրիստոսը իրեն հնազանդեցրել է և ծառայի կերպար առել, իրեն իջեցրել է իր զբաղեցրած փառավոր դիրքից և երկրային այս կերպարն առել, որպեսզի մենք նրան տեսնենք և ճանաչենք, ուրեմն ինչու պետք է նեղանանք այս բառերից։ Եվ կրկին խոսելու ենք կողոսացիներից։ Եվ անդրադառնալու ենք նրան, ինչ Հակոբ թագավորի աստվածաշունչն անվանում է ծառաներ, բայց բառացիորեն դաստրկությունն է։ Եվ թե ինչու է այս թեման կարևոր, կտեսնեք կողոսացիների գրքի համատեքստում։ Այդտեղ մի հատված կա, որը ես կանվանեի «մի տանիքի տակ հավաքվածներ». Եվ ծառաները ներառված էին մի տանիքի տակ ապրողների ցանկում, եթե հասկանում ենք, թե մշակութային առումով ինչ տեղ ունեին նրանք նոր կտակարանում. Ինչպես ասել եմ նախորդ շաբաթ, նոր կտակարանի ժամանակներում ամեն երկրորդը ստրուկ էր։ Բայց սա մեր իմացած ստրկությունը չէ, ժամանակակից ստրկությունը չէ, ոչ 17-րդ, ոչ 18-րդ, ոչ 19-րդ, անգամ 19-րդ դարի, և որ հաստատ է 17-րդ, հատկապես 17-րդ դարի ստրկությունը չէ, ես փորձել եմ նշել տարբերությունները, և մենք դիտարկել ենք հին կտակարանի ստրկությունը և հանգել 8 բացառիկ կետի։ Ես հիմնվել եմ հուդայիկա հանրագիտարանի վրա, այնպես որ աղբյուրը ունեք։ Նախորդ շաբաթ ես ձեզ շատ բաներ ասացի, բայց աղբյուրները չնշեցի։ Սա աղբյուրն է, և կան բազմաթիվ լավ աղբյուրներ, որտեղ կարող եք գտնել այս տիպի տեղեկություններ։ Այստեղ պետք է նշեմ, որ ստրուկ բառի եբրայերեն համարժեքը «էվեդն» է, հոգնակին «էվեդիմ», բայից հածանցված գոյական է, որի մասին մի փոքր կխոսենք այս ուղերձի ընթացքում։ Բայը տառակազմորեն այսպիսի տեսք ունի, կամ եթե գրենք, այսպիսի բան կստացվի. «Ային», «բետ», «դալետ»։ Եվ չմոռանանք դիակրիտիկ նշանները, որոնք պետք է դրվեն ձայնավորների համար։ Այսպիսով ինչ ունենք եբրայերենի դեպքում։ 3 բաղաձայն, բայց չենք կարող միանգամից նայել դրանց տակ եղած նշաններին։ Եվ հետաքրքիր է, որ եբրայերեն այս բառը կարող է նշանակել ստրուկ, ծառա, աշխատող։ Մի խումբ բառեր են, որոնց համապատասխանում է այս բառը։ Եվ կախված տառերի տակ դրված դիակրիտիկ նշաններից, բառի իմաստը կարող է փոխվել, և կապչունի դա բայական ձև է, գոյականական ձև է, թե լրիվ ուրիշ բառաձև է։ Բայց ընթացքում ձեզ ցույց կտամ, թե որքան հետաքրքիր է այս բառը։ Դիտարկենք հետևյալը, հրեա ստրուկ։ Հրեան չէր կարող ստրուկ դառնալ, եթե չկար դատարանի վճիռ, կամ ինքը չէր որոշել ստրկության մատնվել։ Մյուս ստրուկները միշտ եղել են այլազգի։ Կարծիք կա, որ այս «էվետ», «էվերի» բառերը, որ նշանակում են ստրուկ և գործածվում օրենքում, երբ խոսքը հրեա ստրուկների մասին է, մասնավորապես ելքի 21-րդ գլխում, կարող էին կիրառվել նաև ոչ հրեա ստրուկների դեպքում, որոնք ծնվել են տիրոջ տանը, որպես այլազգի ստրուկի ժառանգ։ Հաջորդ խումբն այլազգի ստրուկներն են, քո ծառան և քո աղախինը, որ պիտի ունենաս, ձեր շուրջը եղող ազգերից լինեն, ծառա և աղախին նրանցից գնեք, նաև կարող եք գնել ձեզ մոտ բնակվող օտարականների զավակներից և ձեզ մոտ եղող նրանց ընտանիքներից, որոնք ծնվել են ձեր երկրում, աղքատների և պարտապանների մասին։ Պարտապանը, որնի վիճակի չէ իր պարտքը մարելու, կարող է ստրկության հանձնվել պարտատիրոջը և մեջբերվում է Սուրբ գիրքը։ Այլ կարծիքների համաձայն Հեֆտականի 25-րդ գլխի 39-րդ համարում խոսքը գնում է սովորական աղքատի մասին, որը պարտատիրոջ համար ստրկություն է անում, և դա հակասում էր օրենքին, բայց գործնականում ժամանակ առ ժամանակ հանդիպում էր։ Հաջորդ կտորը հանցագործների մասին է. Եթե գողը չի կարող փոխհատուցել գողոնը, վաճառվում է գողացածի
մասի փոխարեն, պատերազմի գերիների մասին, թվերի 31-րդ գլխի 26-րդ և 27-րդ, ինչպես նաև Բ օրենքի 20-րդ գլխի 10-րդ և 11-րդ համարներում ասվում է, որ գերիները կարող էին և ստրկացվում էին, բայց պնդում կա, որ պատերազմի ոչ մի գերի երբևէ մասնավոր ստրկության չի հանձնվել։ Սա հարցական է և հետագայում դեռ կվերադառնանք այս հարցին։ Ստրկուհիների մասին, հայրը կարող է դստերը ստրկության վաճառել տնային գործեր կատարելու կամ ամուսնության նպատակով։ Խոսվում է նաև ստրուկների երեխաների մասին, և այստեղ տեսնում ենք, որ տարբեր խմբեր կան։ Հետո խոսվում է ստրուկների կարգավիճակի մասին։ Ստրուկները տիրոջ տան անդամներն են և օգտվում են բարիքներից և պարտավոր են շաբաթորը նշել։ Նրանք պետք է թլպատվեն, մասնակցեն զատկի զոհաբերությանը, եթե թլպատված են, ի տարբերություն վարձու աշխատողների, և կարող են ժառանգել տիրոջ ունեցվածքը, եթե անմիջական ժառանգորդ չկա։ Ահա թե ինչու եմ ասում, որ մեզ համար կարևոր է սա տեսնելը։ Մեր իմացած ստրկությունը սա չէ։ Եթե խոսքը գնար Ամերիկայում ստրկության մասին, միթե հնարավոր կլիներ պատկերացնել, որ Ամերիկայում ստրկատիրոջ մոտ աշխատող ստրուկը կարող է ժառանգել ստրկատիրոջ ունեցվածքը։ Ոչ։ Այստեղ տարբերությունները շատ են, և եթե իրոք ուզում եք խորանալ Թալմուդի օրենքի մեջ, դա նույնն է, որ մի մաս վերցնեք ու մի 500 մասի բաժանեք ամենայն մանրամասնությամբ։ Չեմ ուզում ձեզ ձանձրացնել, էությունը հասկացաք։ Եվ պատճառը, թե ինչու ենք այս ամենն ուսումնասիրում, այն է, որ նոր կտակարանում մենք տեսնելու ենք այս բառը։ Ահա։ Դուլոս, որը, կարծում եմ 100%-ով, բոլոր տեղերում թարգմանվել է ծառա, բայց իրականում նշանակում է ստրուկ, և թույլ տվեք մի բան ասել շատ հստակ։ Ծառան անգլերենում կարող է նշանակել մեկը, որին վարձում են։ Ստրուկը այդպիսի նրբերանք չունի։ Եվ ես գիտեմ, թե ինչու են թարգմանիչներն ընտրել ծառա բառը։ Եվ իհարկե մարդիկ կարող են հեշտությամբ սխալ հասկանալ, թե ինչ է նշանակում, երբ Պողոսն իր նամակը սկսում է իրեն Քրիստոսի դուլոս, Քրիստոսի ծառա անվանելով. Եվ այս ամենի իմաստը պարզ կլինի, երբ ամբողջնի մի բերեմ, ուրեմն հետևեք մտքիս թելին։ Նախորդ շաբաթ ես խոսել եմ մի քանի կերպարների մասին, որոնք ծառայել են, ասենք, որևէ թագավորի կամ փարավոնի, և առաջացել է քո ծառա ձևը, որն, ինչպես կտեսնենք, հաճախ է կրկնվելու։ Հաջորդ բանը, որ տեսնում ենք Հակոբ թագավորի աստվածաշնչում և որը բացառիկ է այս գրքի համար, ճորտ բառն է, ճորտ, ճորտություն։ Այս բառերն այնքան էլ հստակ չեն աստվածաշնչում։ Պետք է հիշել, որ Հակոբ թագավորի աստվածաշնչի այս տարբերակը կազմվել է 1611 թվականին։ Եվ եթե խոսում ենք այն ժամանակվա անգլերենի բառապաշարի մասին, ապա ճորտը ճորտությունը 15-րդ գուցե նաև 16-րդ դարի վերջի բառ է։ Եվ այս մասին ավելի մանրամասն կխոսեմ ավելի ուշ, բայց կարևորը հասկանալն է, որ եթե մեր կարդացած բառերն ամբողջությամբ թարգմանեինք հունարեն, հետո կրկին անգլերեն, չէինք օգտագործի ճորտ կամ ճորտություն բառերը։ Այս բառերը նույնիսկ կիրառելի չեն, դրանք եղանակ չեն անում։ Ուղղակի իմացեք սա, իսկ հիմա թույլ տվեք մի պահ վերադառնալ եբրայերենին։ Եվ ինչպես ասացի, եբրայերենում սովորաբար բառերը եռաբաղաձայն են, այսինքն մեծ մասամբ երեք բաղաձայն ունեն։ Եվ եթե ինձ հետ միասին ուսումնասիրել եք եբրայերենը, կհիշեք, որ ձայնավորների համար նշաններ են ավելացվում։ Այսինքն ձայնավորներ չկան, եբրայերենում ձայնավորներ չեն եղել, դրանք ավելացվել են մասորական շրջանում։ Սա է հենց մեկնաբանության խնդիրը, որը մշտական խնդիր է։ Եթե կարդաք եբրայերենը, և այն եբրայերենը, որով թորան է գրված, կամ մասորական ձեռագրերին նախորդող նյութերը, որոնք թվագրվում են մոտավորապես մեր թվարկության 1000 կամ գուցե 100 թվականին, շատ կշփոթվեք ձայնանիշների բացակայությունից և ստիպված կլինեք կռահել, թե ինչ է դա նշանակում։ Եվ սա կարևոր է, որովհետև եբրայերեն այս բառը բավականին դժվար է թարգմանել, բայց կարելի է ասել, որ այն այսպիսի տեսք ունի. Էվետ կամ էբետ, սա կարող է լինել վ կամ բ, ավելի շատ վ։ Բայց կուզեի ցույց տալ, թե ինչ է կատարվում եբրայերենում։ Մեր այս բառը, որը դիտարկում ենք,
համապատասխանում է ստրուկ կամ ծառա բառերին, բայց ես օգտագործում եմ ստրուկ բառը։ Խնդրում եմ նայեք տակի ձայնանիշներին, եւ այս Էվեդը, ահա, ստրուկն է, ծառան։ Լավ։ Եվ եթե վերցնենք այս նույն երեք բաղաձայնները, ահա թե ինչու եմ սիրում եբրայերենը, եթե վերցնենք նույն երեք բաղաձայնները, բայց տակը ուրիշ ձայնանիշներ գրենք, կստացվի գոյական, որն ուղիղ ձևի է և արական սեռի, և այս մեկը կարող է նշանակել երկրպագող։ Սա արդեն հետաքրքրանում է, հետո երբ կրկին փոխեք ձայնանիշները, և սա բտարն է, այնքան էլ նման չէ, բայց ինչևէ։ Եթե կրկին փոխեք ձայնանիշները, կստացվի արական սեռի գոյական։ Աշխատանք։ Տեսնում եք, չէ՞, թե ինչ շփոթեցնող կարող է լինել, և այստեղ այլ ձևեր էլ կան։ Եվ եթե ուզենք հիգական սեռի բար ստանալ, վերջում տարկ ավելացնենք, ձայնավորը կփոխենք, և դուք երևի տեսնում եք, թե ինչ եմ ուզում ցույց տալ։ Եվ հեշտ է նկատել, որ այս երեք բաղաձայններով բազում բառեր կարելի է կազմել, և հենց փոխում եք ձայնանիշը, իմաստը մի քիչ փոխվում է։ Բայց այստեղ սկսվում է ամենահետաքրքիրը։ Եվ հին կտակարանում մեծ մասամբ թարգմանության համար կիրառվում են այս բառերը՝ ծառա կամ ստրուկ։ Եթե նայեք այլ սեմական լեզուներում, ամեն ինչ էլ ավելի հետաքրքիր կդառնա։ Եվ օրինակ, ուգարիտերենում, եբրայերենում, արամեերենում սա, այսպես նշեմ, սա մեր բառն է, որի մասին խոսում ենք, այսպես ավելի հեշտ կլինի, սա ստրուկ է, բայց եթե վերցնենք եթովպերենը, ապա այն կնշանակի, հիմա կգրեմ ձեզ համար, աբատա, կնշանակի պարտադրված, պարտադրված հարկադիր աշխատանք։ Նույն բառը ըստեյության, եթե անցում անենք եբրայերենից եթովպերենին, նշանակում է ստրկություն։ Լավ, փյունիկերեն լեզվում այս նույն բառախումբն է. Անել կամ ստիպել։ Եվ այս Էվեդ բառն արդեն հետևողականորեն նշանակում է ստրուկ կամ ծառայել։ Հին հարաֆարաբական լեզուներում, ՀՀԼ-ում, ինչպես ես եմ ասում, նույն բառը նշանակում է հպատակեցնել կամ ստրկացնել։ Ակադերենում նույն բառը կարող է նշանակել անազատ ստրուկ։ Եվ մենք դրա վկայությունն ունենք ամառնային նամակներում։ Օրինակ, նամակագիրը ինքն իրեն անվանում էր այսպես. Դա իրականում տարբեր ձևով է հանդիպում նամակում, բայց հիմնականում նույն արմատ բառ է. Փարավոնի ծառա կամ փարավոնի ստրուկ։ Իսկ ինչ է կատարվում, երբ անցնում ենք յոթանասնիցին։ Յոթանասնիցը հին կտակարանի հունարենն է։ Նրանք վերցրել են եբրայերենը Քրիստոսից ինչ-որ ժամանակ առաջ, 200-300 տարի առաջ, և թարգմանել հունարեն, որովհետև այն լինգվա ֆրանկան էր, այն ժամանակվա միջազգային լեզուն։ Եվ երբ նրանք դա արել են, հետաքրքիր մի բան է կատարվել։ Եթե հիշում եք, ես խոսել եմ հունարեն դուլոս բառի մասին։ Եվ մենք այն կտեսնենք հենց նոր կտակարանում, երբ գրված է ծառա Պողոս, Տիմոթեոս, Տիտոս, ում գրածնել կարդակ մարդիկ իրենց անվանել են ծառա, անգամ Հակոբն է իրեն դուլոս անվանում, այնպես որ, այո, գիտեմ։ Եվ հետաքրքիրն այն է, որ այս բառը հունարեն է թարգմանվել, մոտավորապես այս իմաստով, և դուլոսը, յոթանասնիցում հանդիպում է 314 անգամ, մի քանի այլ բառեր էլ կան, պայիս, 336 անգամ, թերապոն, եթե հետաքրքիր է 42 անգամ, բայց հստակ կապ կա մեր այս երկու բառերի միջև, դուլոս և Էվեդ։ Բայց ինչու է սա կարևոր, և ես ընդամենը մի քիչ լեզվաբանական նրբություններ ցույց տվեցի, որովհետև ինչ էին հաճախանում թարգմանիչները, երբ սկսում էին թարգմանել, սա անընդհատ պետք է ձեր մտքում ունենաք։ Երբ կարդում ենք նրանց թարգմանածը, կարդում ենք որոշակի անգլերեն բառեր, որոնք այնքան էլ ճիշտ չեն թարգմանվել, որ կարողանանք այս կապը տեսնել։ Եվ ես ուզում եմ ձեզ ցույց տալ, թե երբ է այս եբրայերեն բառը, Էվեդը, առաջին անգամ հայտնվում, որ դուք իրոք կարողանաք գալ այն մտքին, թե որքան կարևոր է այս բառը ճիշտ հասկանալ Աստվածաշնչի համատեքստում։ Հիմա խնդրում եմ բացեք ծննդոցի երկրորդ գլուխը։ Այո, շատ ենք հետ գնալու։
Երբ ասում էի, որ շատ ենք թերթելու հետ, նկատի ունեի շատ-շատ հետ։ Եվ այսպես, հիմա ուզում եմ, որ կարդանք ծննդոցի, երկրորդ գլխի 5-րդ համարը։ Երկրի վրա դեռ չկային դաշտի բոլոր բույսերը և դեռ չէին բուսել դաշտի բոլոր խոտերը, որովհետև Տեր Աստված անձրև չէր տեղացրել երկրի վրա, և մարդ չկար, որ մշակեր հողը։ Իսկ հետո արդեն երկրորդ գլխի 15-րդ համարում կարդում ենք, և Տեր Աստված վերցրեց մարդուն, բառացիորեն կարդացեք Ադամին, և դրեց Եդեմի պարտեզում, որպեսզի նա այն մշակի ու պահի։ Իսկ մինչ դուք թերթում եք Աստվածաշունչը, ուզում եմ ձեզ այստեղ մի բան ցույց տալ, և կներեք ինձ իմ ձեռագրի համար, երբեմն այն այնքան էլ հասկանալի չէ։ Նայեք, սա ծննդոցի երկրորդ գլխի 5-րդ համարն է։ Ես ինքս եմ սա թարգմանել, չեմ կարողանում ասել մարդ, այստեղ Ադամ է, և Ադամը չկար։ Այստեղ տեսեք, թե ինչպես է թարգմանվել, որ մշակեր, տեսնում եք, որ սա Էվեդն է։ Շատ լավ, և հետո այն կրկին տեսնում ենք 2:15-ում։ Հիմա կարող եմ ասել, որ այստեղ այս մասնիկը, այս վերջավորությունը այն դարձնում է իգական սեռի, դրա համար էլ թարգմանվել է իգականով այն, և դրեց Եդեմի պարտեզում, որպեսզի նա այն մշակի։ Այս այնը պարտեզն է իգական սեռով։ Ծննդոց 3:23 դուրս արեց Եդեմից, որպեսզի մշակի հողը։ Կրկին այս բառն է. 4:2 Աբելը հովիվ էր, իսկ Կայենը հողագործ։ 4:12 երբ մշակես, կրկին այս բառն է, հողը, և հիմա տեսնում եք, թե ինչ եմ արել։ Այս մշակեր, մշակի, մշակես, մշակ, հողագործ բառերը հենց այն նույն բառն են, որի մասին մենք արդեն խոսել ենք, լավ։ Եվ ես ուզում եմ մի փոքր պատկեր ստանալ հիմա, որ հասկանաք, թե ինչու է սա արվում։ Ես վստահ էլ չեմ, որ թարգմանիչները սա նկատել են, բայց ես հստակ տեսնում եմ։ Աստծո մտադրությունը ադամական մեղքից առաջ այն էր, որ նա ստեղծել, արարել էր Ադամին, իսկ հետո Եվային, որպեսի ծառայեն իրեն իր բարեհաճության համար։ Եվ դուք կարող եք տեսնել այն բառերը, որոնք ես այստեղ առանձնացրել եմ այս ցանկում։ Այս բառը 70-ով զբաղվող մարդիկ, երբ թարգմանել են, չեն թարգմանել որպես «դուլոս»։ Եվ ես գիտեմ, թե ինչու են այդպես արել, այդպես եմ կարծում, բայց նրանք այն թարգմանել են ուրիշ բառով, «էրգեզեստայ», աշխատել, այս բառը հաճախ ենք տեսնում նոր կտակարանում։ Բայց եթե ճիշտ ընկալենք, կարծում եմ, որ ծննդոցում դրա իմաստն իրականում այն է, որ մարդը պետք է ուրախությամբ, հիշեք, որ ադամական մեղք չկար, անեծք չկար, մարդը պետք է ուրախությամբ ծառայեր Աստծուն, և Աստված Եդեմի այգում էր։ Այսինքն գաղափարն Աստծո հետ միավորված լինելն էր, և ծառայելը բացարձակ այլ իմաստ է ունեցել ադամական մեղքից առաջ։ Ահա թե ինչու, երբ մենք անցնում ենք նոր կտակարանին, դուք լսում եք, թե ինչպես են Պողոսը, Պետրոսը, Հակոբը կամ Հովանեսը ասում, թե իրենք Քրիստոսի դուլոսն են։ Այնպիսի տպավորություն է, որ այն, ինչ նախատեսված է եղել սկզբում Եդեմի այգում, հիմա կրկին վերահաստատվում է, բայց մի քիչ այլ ձևով, Աստծո հետ ճիշտ հարաբերություն հաստատելով և միավորվելով։ Եվ ահա թե ինչ խելահեղություն է սա, մենք հրաժարվում ենք հետևյալ բառերից, ծառա կամ ստրուկ։ Բայց այդ բառերի առաջին իմաստը ըստ էության եղել է Աստծո աշխատող և Աստծո ծառայող և ոչ մի նվաստացնող բան։ Միայն ադամական մեղքից հետո, դրա ժամանակ և դրանից հետո է, որ այս բառերի իմաստը խեղաթյուրվում է։ Ինչպես նախորդ շաբաթ եմ բացատրել, մարդու մտքի թռիչքն է ուրիշ մարդկային արարածին նվաստացնելը։ Եվ եթե ուզում եք ասել, թե դա տարածված էր նրանց համայնքում կամ դրանից դուրս, պատերազմի գերիների շրջանում, աղքատների շրջանում, ապա դա կարևոր չէ, դա ամբողջությամբ մեղսագործ մարդու արածն է։ Եթե հիշում եք, ես ձեզ այդ մասը ցույց էի տվել, ծննդոցի 9-րդ գլուխն է։ Եթե հիշում եք, ես հիշատակել եմ Քանանի անեծքի մասին, որը քամի որդին էր, Քանանն անիծվում է, դա ծննդոցի 9-րդ գլխի 25-րդ, 26-րդ և 27-րդ համարներում է։ Այստեղ ասվում է, սկսենք համար 24-ից. Երբ Նոյը սթափվեց գինուց և իմացավ, ինչ որ արել էր իրեն իր կրտսեր որդին, իրականում պետք է լիներ իր թոռն իրեն։ Ասաց անիծյալ լինի Քանանը, ծառաների ծառա լինի նա իր եղբայրներին։ Եվ եթե ձեր Աստվածաշունչ նիմից է, կտեսնեք, որ ծառա բառի կողքը գրված է 56-50, որ նա հա այս բառն է, այս Էվեդը։
Նաև ասաց, օրհնյալ լինի Տերը, Սեմի Աստվածը, իսկ Քանանը նրան ծառա թող լինի։ Աստված ընթարցակի Հաբեթին, և նա Սեմի վրաններում բնակվի, իսկ Քանանը ծառա լինի նրան։ Հետաքրքիր է, որ այս արտահայտությունը կրկնվում է։ Եկեք մի ուրիշ էջ բացենք հիմա։ Եվ այստեղ իրականում ուզում եմ կանգ առնել ծննդոցի 24-րդ գլխի վրա, որովհետև դրանից ավելի լավ պատկերացում կկազմենք այն մասին, ինչ 24-րդ գլխում կոչվում է ստրուկ, բայց սա նույն բառն է։ Եվ ես ուզում եմ ձեզ ցույց տալ, թե ինչի էր նման ծառայի, ստրուկի կյանքը այն ժամանակ։ Եվ ասվում է, Աբրահամը ծեր էր և իր օրերն անցկացրած, Տերն ամեն բանում օրհնել էր Աբրահամին։ Աբրահամն ասաց իր ծառային, իր տան ավակին, 56-50, այս նույն բառն է, և սա կարևոր է, որովհետև անգամայն թե ինչպես է դա գրված եբրայերենում, պատկերում է ավակ ծառայի, մեկի, որն ընտանիքի անդամ է, վարձու աշխատող չէ, ստրուկ չէ, նա ընտանիքի անդամ է։ Եվ ուզում եմ կրկին կարդալ, Աբրահամն ասաց իր ծառային, իր տանավակին, որ իր ամբողջ ունեցվածքի վերակացուն էր։ Իսկ հիմա ասեք, արդյոք նա խոսում է մեկի հետ, որին վատ են վերաբերվում։ Այդ մարդն ամեն ինչի վերակացուն է, իսկ մենք գիտենք, որ Աբրահամն ուներ իր տանը ծնված 318 ծառա, ինչպես նաև բարիքներ, որոնք փարավոնից էր ստացել, նա ուներ անասումներ, որոնք ընթացքում հավաքել էր, և այդ ավակ ծառան ըստ էության այդ ամենի վերակացուն էր։ Սա հետաքրքիր բան է, ես փորձում եմ պատկերել, մի սուարյուն տալ այդ մարդկանց, որ կարողանանք ավելի լավ հասկանալ, թե ինչպիսի կյանքով էին նրանք ապրում։ Եվ Աբրահամն ասում է, ձեռքդ դիր իմ երանքի տակ, և ես քեզ երդում եմ տալիս տիրոջով, երկնքի Աստծով և երկրի Աստծով, որին որդու համար կինչես առնի քանանացիների աղջիկներից, որոնց մեջ բնակվում եմ ես, այլ կգնաս իմ երկիրն ու իմ ազգականների մոտ և իմ որդի Իսահակի համար կին կառնես։ Եվ միայն պատկերացրեք սա, ավակ ծառային հրահանգում են գնալ ու հարս, կին գտնել։ Իսկ մենք գիտենք, թե ինչ կարևորություն էր տրվում ամուսնությանը։ Մարդիկ սիրո համար չէին ամուսնանում, նրանք ամուսնանում էին երկիրը լցնելու, բազմանալու համար, և կարևոր էր, որ որոշակի չափանիշներ պահպանվեին։ Եվ պատկերացրեք, որ ձեր ծառային ուղարկում եք հարս գտնելու և բերելու։ Սա խոսում է այն մասին, որ Աբրահամը պետք է շատ մեծ վստահություն ունենար մարդու նկատմամբ, որ ուղարկեր նրան։ Ծառան ասաց նրան, գուցե այդ կինը չուզենա իմ ետևից այս երկիրը գալ։ Արդյոք քո որդուն տանեմ այն երկիրը, որտեղից դու դուրս ես եկել։ Սա մեկ այլ որակ է, ծառան խոհուն է։ Նա մտածում է, իսկ ինչ կլինի, եթե նա չուզենա ինձ հետ գալ, ինչ եմ անելու։ Նա իմ աստուն է, նա հարցնում է դա, չի ասում, այո պարոն, ասում է, իսկ ինչ է լինելու, եթե նա չուզենա ինձ հետ գալ։ Սա ինձ ասում է, որ նա խոհուն մարդ էր։ Աբրահամն ասաց նրան, զգուշացիր, որ իմ որդուն չվերադարձնես այնտեղ։ Տերը երկնքի Աստվածը, որ ինձ հանեց իմ հոր տնից և իմ ծննդավայրից, որ խոսեց ինձ հետ և երդվեց ինձ ասելով, թե քո սերնդին եմ տալու այդ երկիրը, նա իր հրեշտակին կուղարկի քո առաջ, և դու այնտեղից կին կառնես իմ որդու համար։ Իսկ եթե կինը չուզենա քո ետևից գալ, այն ժամանակ դու իմ այս երդումից ամպարտ կլինես, միայն թե իմ որդուն այնտեղ չվերադարձնես։ Եվ ծառան իր ձեռքը դրեց իր տիրոջ Աբրահամի երանքի տակ և երդվեց նրան այդ բանի համար։ Այնպես որ, խնդրում եմ մտածեք այս մասին, ծառային ոչ միայն լիազորել էին գնալ ու կին գտնել, այլև վստահել էին այդ գործը, բացի այդ նրա խոսքը, նրա երդումը ինչ-որ բան էր նշանակում, իսկ հիմա փորձեք և ինչպես համեմատեք ժամանակակից ստրկության և աստվածաշնչյան ստրկության այս երկու պատկերները, դրանք նույնը չեն։ Մենք այսպիսի պահվածք չենք տեսնի ոչ Ամերիկայում, ոչ էլ որևէ այլտեղ, որտեղ ստրկություն կա։ Այս ծառայի նկատմամբ կար վստահություն, հավատ և ավելին։ Ծառան իր տիրոջ ուղտերից 10 ուղտ առավ ու գնաց։ Ըստ որում իր տիրոջ բոլոր բարիքներն իր ձեռքում էին։ Նա ելավ գնաց միջագետք, Նախորի քաղաքը։ Երեկոյան դեմ ուղտերին նստեցրեց քաղաքից դուրս մի ջրհորի մոտ, երբ կանայք դուրս են գալիս ջրհորից ջուր քաշելու։ Մենք մի բան կարող ենք իմանալ։ Ուշադրություն դարձրեք սրան, նա իր հետ վերցրել էր 10 ուղտ և հավանաբար բազում բարիքներ ապագա հարսին սիրաշահելու համար։ Եվ այս կողմից նայեք, Աբրահամը նրան այնքան է վստահել, որ նրան ուղարկել է կին բերելու,
Այսպես ասած, 10 ուղտին համարժեք գումար է վստահել, ինչպես հիմա մի երկու Մերսեդես։ Այո, այն ժամանակ այդպես էր։ Ուղտերը շատ մեծ արժեք ունեին, մեր ժամանակների պես չէր, որ մտածենք, թե ուղակի անասուն է։ Եվ Աբրահամը նրան ուղարկում է արժեքավոր 10 ուղտով։ Դրանք էլ չգիտենք, թե ինչերով էին բեռնված։ Սա մեզ ասում է, որ ծառան մեկը չէր, որ կասկածի տեղի կտար կամ անվստահելի լիներ։ Նա վստահելի էր, նա հավատարիմ էր, նա կարող էր երդումը կատարել։ Եվ ասաց, եւ ծառան ասաց. Ով Տեր, իմ տիրոջ Աբրահամի Աստված, հանդիպեցրու նրան ինձ այսօր, և ողորմություն արա իմ տիրոջը Աբրահամին, այսինքն նա նաև աղոթում էր, ահա ես կանգնում եմ ջրի աղբյուրի մոտ, այս քաղաքի մարդկանց աղջիկները դուրս են գալիս ջուր հանելու, և լինի այն աղջիկը, որին ես ասեմ, իջեցրու սափորդ, որ խմեմ, և նա ասի, թե խմիր, և քո ուխտերին էլ կխմեցնեմ, նա թող լինի քո ծառա Իսահակի համար սահմանածդ, դրանով էլ ես կիմանամ, որ ողորմություն արեցիր իմ տիրոջը։ Երբ նա տակավին իր խոսքը չէր վերջացրել, ահա սափորնուսին դուրս եկավ Ռեբեկան, Աբրահամի եղբայր Նախորի կնոջ Մեղքայի որդու Բաթուելի աղջիկը։ Աղջիկը շատ գեղեցիկ տեսքով մի կույս էր, որին դեռ ոչ մի տղամարդ չէր մերձեցել։ Նա իջավ դեպի աղբյուրը, լցրեց իր սափորը և բարձրացավ վեր։ Ծառան վազեց նրան ընդառաջ և ասաց. «Խնդրեմ սափորիցդ ինձ մի քիչ ջուր տուր խմելու»։ Նա ասաց. «Խմիր, տերիմ»։ Եվ սափորն իսկույն իջեցրեց իր ձեռքի վրա ու խմեցրեց նրան։ Երբ վերջացրեց նրան ջուր տալը, ասաց. «Քո ուխտերի համար էլ ջուր հանեմ, մինչև որ բոլորը խմեն ու հագենան»։ Եվ սափորի ջուրն իսկույն թափեց ավազանի մեջ և դարձյալ վազեց ջրհորի մոտ ջուր քաշելու, և նրա բոլոր ուխտերի համար ջուր քաշեց։ Բայց այն մարդը զարմանալով նրա վրա լուր մտածում էր, թե արդյոք Տերն իր ճանապարհը հաջողացրել է, թե ոչ։ Եվ կրկնեմ, նա հավատացյալ էր, երբ ուխտերը վերջացրին խմելը, մարդը կես սիկղ քաշով մի ոսկե օղակ առավ և նրա ձեռքերի համար երկու ապարանջան հանեց 10 սիկղ քաշով ոսկի։ Եվ հարցրեց. «Դու ում աղջիկն ես, ասա ինձ, քո հորտանը մեզ համար իջևանելու տեղ կա»։ Նա պատասխանեց. «Ես Մեղքայի և Նախորի որդի Բաթուելի աղջիկն եմ»։ Նաև ասաց նրան. «Մենք հարդ և խոտ շատ ունենք, իջևանելու տեղ էլ»։ Մարդը խոնարվեց, երկրպագություն արեց տիրոջը. «Դուք տեսնում եք այդ մարդու էությունը, այն թե ինչպես է խոսում, ինչ վարք ունի, ինչ է անում. Սա մեզ համար պատկեր է ստեղծում. Ես չեմ ասում, թե յուրաքանչյուրը, ով ծառայում էր մեկին, պարտադիր այս մարդու պես էր, բայց այստեղ այս տեսակ շատ մարդիկ կան. Եվ այս տիպի շատ հիշատակումներ կան, որոնցից հասկանում ենք Իսրայելում ծառաների, ստրուկների առօրյա կյանքը»։ Նա ասում է, «Օրհնյալ լինի իմ տիրոջ Աբրահամի Տեր Աստվածը, որ իր ողորմությունից ու ճշմարտությունից չի զրկում իմ տիրոջը. Երբ ճանապարհ էի դուրս եկել, Տերն ինձ առաջնորդեց իմ տիրոջ եղբայրների տունը. Աղջիկը վազեց և այս բաները պատմեց իր մորը. Ռեբեկան մի եղբայր ուներ Լաբան անունով. Լաբանը վազեց դուրս դեպի աղբյուրը այդ մարդու մոտ, որովհետև տեսնելով օղակն ու իր քրոջ ձեռքերի ապարանջանները և լսելով իր քույր Ռեբեկայի խոսքերը, թե այսպես խոսեց ինձ հետ այդ մարդը, այն մարդու մոտ եկավ, որ կանգնած էր ուխտերի կողքին աղբյուրի մոտ, և ասաց. «Արի ով տիրոջ օրհնյալ, ինչու ես կանգնել դրսում, ես քեզ համար տունը և ուխտերի համար էլ տեղ եմ պատրաստել»։ Մարդը եկավ տուն և քանդեց ուխտերի կապերը, հարդ ու խոտ տվեց ուխտերին և ջուր բերեց նրա ոտքերը և նրա հետ եղողների ոտքերը լվանալու համար, նրա առաջ կերակուր դրեցին, և դուք այստեղ կարող եք տեսնել այդ ամբողջական պատկերը։ Տերը շատ է օրհնել իմ տիրոջը և նա մեծ մարդ է, նրան տվել է հոտեր ու արջարներ, արծաթ ու ոսկի, ծառաներ ու աղախիններ, ուխտեր ու էշեր, իր կինը Սառան ծերանալուց հետո իմ տիրոջ համար ծնեց մի որդի»։ Այստեղ տեսնում ենք, որ նա պատմում է այս ամենը։ Բայց եթե ուշադիր կարդաք, կտեսնեք, որ հենց այս ծառան, որի մասին խոսվում է, ավելի բարձր դիրք ունի, ընտանիքին ավելի մոտ է, քան այն մարդիկ, որոնց նկատմամբ կիրառվում է ծառա բառը։ Դրանք նույնը չեն, հատկապես երբ հիմա հասկանում եք եբրայերեն բառի ճիշտ իմաստը, որովհետև այն իր մեջ մի փոքր ավելին է պարունակում։ Մենք ավելի շատ տեղեկություններ ունենք այս մարդու մասին, նրա պահվածքի, նրա վարքի, նրա խոսելաձևի մասին։ Եվ այս մասին էլ ասելիք չունեմ, սա ուղղակի նրա համար ասացի, որ կարողանաք այս գլուխը կարդալ և տեսնել, թե ինչ ավարտ է ունենում։ Ես իմ նպատակին արդեն հասա, ձեզ ցույց տվեցի, թե ինչպիսին կարող էր լինել ծառան։ Եվ առաջին հիշատակումը
այն հատվածը, որտեղ Աստված ինչ որ մեկին անվանում է իմ ծառա, առաջին անգամ ի հայտ է գալիս ծննդոցի 26-րդ գլխի 24-րդ համարում, եւ Տերն այդ գիշեր երևաց նրան ու ասաց. Ես եմ քո հոր Աբրահամի Աստվածը։ Մի վախեցիր, որովհետև ես քեզ հետ եմ։ Կոշնեմ քեզ եւ կբազմացնեմ քո սերունդը հանուն իմ ծառա Աբրահամի։ Սա պաշտոնապես առաջին դեպքն է, երբ Աստված խոսում է եւ նրան անվանում իմ ծառա Աբրահամ։ Եվ որպեսի ավելի իրազեկ լինեք, մի բան եմ դուրս գրել։ Տեսնենք, թե որտեղ է այդ թուղթը։ Ահա, եկեք սանայենք, քանի դեռ թեմայի մեջ ենք։ Սրանք Աստվածաշնչում նշված 23 ծառաների անուններն են։ Այլ ծառաներ էլ կան, բայց այնքան էլ հստակ չէ կամ նրանց անունը, կամ թե ում էին ծառայում։ Օրինակ, ասվում է, որ Դավիթը 12 ծառա ուներ, բայց մենք նրանց անունները չգիտենք։ Այստեղ դուք կարող եք կարդալ ամբողջ ցանկը, իսկ ես անցում անեմ նոր կտակարանին, եւ այս վերջինը հետաքրքիր է, որովհետեւ Մեսիան Եսայայի 42-րդ գլխի առաջին համարում 43:10 եւ այլ տեղերում ասում է. «Ահա իմ ծառան, որին ես նեցուկ կլինեմ»։ Իսկ մենք գիտենք, ով է այդ ծառան, այդ տառապող ծառան։ Եվ Եսայայի գրքում եղած երգերն էլ ուղղակիորեն խոսում են Քրիստոսի մասին։ Եվ հետաքրքիր է, որ մենք այստեղ տեսնում ենք իմ ծառայի, Մեսիայի կերպարը, եւ պատահական չէ, որ Պողոսը Ֆիլիպեցիներին ասում է, որ Քրիստոսը երկիր է եկել եւ ընդունել ծառայի կերպար։ Ինձ համար սա հրաշալի մի բան է։ Այլ կերպ ասած, սա ինձ հուշում է, որ դուք կարող եք Աստվածաշունչը կարդալ մարմնական աչքերով, ցնցվել, զարհուրել այս բառերից, կամ կարող եք ըստեյության սկսել տեսնել, որ Աստված ի սկզբանե մտադրություն է ունեցել, եւ այդ մտադրությունն արդեն կյանքի է կոչվում նրա որդի Հիսուս Քրիստոսի միջոցով, եւ մենք, որ նրա հետեւորդներն ենք, իրականում բոլորս էլ Քրիստոսի դուլոյն ենք։ Մենք հետևում ենք նրան, մենք ծառայում ենք նրան։ Իսկ հիմա ուզում եմ երկու բառ ավելացնել, որոնք անշուշտ շատերին դուր չեն գա։ Դրանք են հնազանդություն եւ ենթարկվել։ Եվ այս բառերը մարդիկ չեն սիրում լսել, նրանց դա հաճելի չէ։ Բայց եթե Քրիստոսը իրեն հնազանդեցրել է եւ ծառայի կերպար առել, իրեն իջեցրել է իր զբաղեցրած փառավոր դիրքից եւ երկրային այս կերպարն առել, որպեսի մենք նրան տեսնենք եւ ճանաչենք, ուրեմն ինչու պետք է նեղանանք այս բարերից, եթե Քրիստոսն ինքը ընդունել է ծառայի կերպարանք եւ նա իրոք դա արել է, նա երկնքից իջել է, նա մեծ բարձունքից իջել է ամենաներքև, ուրեմն ինչու պետք է մենք ցնցվենք, եւ սրա շնորհիվ է, որ սկսում եք հասկանալ, թե ինչպես է Պողոսը թանկացնում այս բառը, երբ անցնում ենք նոր կտակարանին, եւ պատճառ կա, թե ինչու։ Ես դա ուղղակի կընդգծեմ ձեզ համար։ Որոշ մարդկանց շատ է նեղում այս բառը։ Ստրկություն։ Լավ, ուղղակի թույլ տվեք սա ասել։ Ես նախորդ շաբաթ բավականաչափ աղբ եմ տեսել համացանցում։ Մարդիկ ասում են՝ «Լավ, բայց Աստված հաստատման իր կնիքը թող դնի»։ Մյուսներն էլ, որ ավելի լավ մտքի չեն եկել, կրկնում են. «Սա Պողոսն է գրել. Մեծ գնով եք գնվել, մարդկանց ծառաներ մի դարձեք»։ Այսինքն, եղեք կենդանի Աստծո ծառաները կամ ստրուկները։ Եվ այս հատվածը Ակորինթացիների 7-րդ գլխում իրականում էությունն է նշում։ Եվ մեզ համար կարևոր է, որ հասկանանք, թե ինչ ազդեցություն են ունենում մեզ վրա այս բառը եւ դրա բոլոր իմաստներն Աստվածաշնչում։ Երբ մենք կարդում ենք նոր կտակարանը, եթե մի քիչ առաջ անցնենք, ես ձեզ ցույց կտամ որոշ հատվածներ։ Օրինակ, մենք դա կտեսնենք Հակոբի մոտ։ Նա ինքն իր մասին գրում է «քո ծառա»։ Այսպիսի օրինակները շատ են։ Ծննդոցի 37-րդ գլուխը սկսվում է այն պատմությունով, որ Հովսեփը երազ է տեսնում եւ մեկնաբանում է այդ երազը, եւ այդ երազը բացատրելու ընթացքում, որ նստեյության մեկնաբանություն է, նա ասում է, որ իր եղբայրները խոնարհվելու են իր առջև եւ ենթարկվելու են իրեն։ Եվ նրանց դուր չի գալիս ոչ երազը, ոչ էլ դրա մեկնաբանությունը, որովհետև նա նրանց ասում է, թե իր առջև խոնարհվելու են։ Հովսեփին ատում էին, որովհետև նա հոր սիրելի զավակն էր։ Եվ իհարկե դուք գիտեք այդ պատմությունը, որ հայրը նրա համար գեղեցիկ բազմագույն թիկնոց է կարում, իսկ եղբայրներն ատում են այն, որ նա հոր սիրելին է։
Եվ եղբայրները կեղտոտ արարք են գործում, եւ Հովսեփին ստրկության վաճառում։ Իսկ հետո այսպես է. Դա սկսվում է 37-րդ գլխում, նաի վերջո ծառայում է։ Նա դեռ բանտում չէ, բայց սկսում է ծառայել ծննդոց 39-ում։ Եվ ուզում եմ այդտեղից էլ կարդալ. Հովսեփին իջեցրին Եգիպտոս, Փարավոնի ներքինի եգիպտացի պետապրեսը, թիկնապահների պետը, գնեց նրան իսմայելացիների ձեռքից, որոնք այնտեղ էին իջեցրել նրան, այսինքն նա ստրկության վաճառվեց։ Տերը Հովսեփի հետ էր։ Նա հաջողակ մարդ էր և ապրում էր իր եգիպտացի տիրոջ տանը։ Նրա տերը տեսավ, որ տերը նրա հետ էր, և ինչ որ նա անում էր, տերը հաջողում էր նրա ձեռքով։ Հովսեփը շնորհ գտավ նրա առաջ և ծառայում էր նրան։ Եվ նա իր տան վրա վերակացուկ արգեց նրան և իր ամբողջ ունեցվածքը նրա ձեռքը հանձնեց։ Եվ այդ ժամանակ նրան դեռ բանդ չէին նետել։ Նա բարձր դիրք է զբաղեցնում և տիրոջ տան վերակացուն է, ճիշտ այնպես, ինչպես Աբրահամի ծառան էր, բայց մի քիչ այլ էր, որովհետև Եգիպտոսում էին։ Եվ այն ժամանակից հետո, երբ նրան իր տան և իր ամբողջ ունեցվածքի վրա վերակացուկ արգեց, տերը եգիպտացու տուն նորնեց հանուն Հովսեփի։ Տիրոջ օրհնությունը լինում էր թե տանը և թե դաշտում նրա ամբողջ ունեցվածքի վրա։ Եվ նա իր ամբողջ ունեցվածքը թողեց Հովսեփի ձեռքին և նրա մոտ եղած ոչ մի բանից տեղեկություն չուներ, բացի իր կերած հացից։ Հովսեփը գեղեցիկ էր դեմքով և գեղեցիկ տեսքով։ Այս բաներից հետո նրա տիրոջ կինն աչքը գցեց Հովսեփի վրա և ասաց նրան. «Պարկիր ինձ հետ»։ Բայց նա մերժեց և ասաց իր տիրոջ կնոջը. «Ահա իմ տերը չգիտի, ինչ որ կա ինձ մոտ տան մեջ, և իր ամբողջ ունեցվածքն իմ ձեռքն է հանձնել. Այս տանը ինձանից մեծը չկա, և ինձ ոչինչ չի արգելել բացի քեզանից, որովհետև դու նրա կինն ես. Ուրեմն ես ինչպես գործեմ մեծ չարիքը և մեղանչեմ Աստծու դեմ»։ Մենք գիտենք, որ Հովսեփը Քրիստոսի կերպարով է ստեղծվել։ Գիտենք, որ նա գեղեցիկ և աստվածավախ մարդ էր։ Եվ իհարկե տիրոջ կինը փորձում է գայթակղել նրան, բայց նա մերժում է։ Եվ այդ կինը, գիտեք, բաներ կան, որ չեն փոխվում։ Նա զայրանում է և սկսում է բղավել, թե իրեն բռնաբարում են։ Հովսեփը փախչում է նրա մոտ, թողնելով իր հագուստը։ Այդ կինը բռնել էր նրա հագուստից և այն մնում է նրա ձեռքում։ Եվ ի վերջո այնպես է ստացվում, որ նրան բանտ են նետում։ Բայց ինչ է կատարվում մինչ այդ, սպասեք հետ գնամ։ Երբ կինը տեսավ, որ նա հագուստն իր ձեռքում թողեց և դուրս փախավ, կանչեց իր տան մարդկանց և պատմեց նրանց ասելով, «Տեսեք, նա մի եբրայեցի բերեց մեզ համար, որ խայտառակ անի մեզ. Նա ինձ մոտ եկավ, որ պարկի ինձ հետ, բայց ես բարձրաձայն աղաղակեցի, իսկ երբ լսեց, որ ես ձայնս բարձրացրի և աղաղակեցի, իր հագուստն ինձ մոտ թողեց և դուրս փախավ»։ Սա իրոք ճշմարտանման է հնչում, չէ՞։ Դժվար է չհավատալ։ Եվ խոսեց նրա հետ ասելով, «Այն եբրայեցի ծառան, որ դու բերեցիր մեզ համար, եկավ ինձ մոտ, որ խայտառակի ինձ, իսկ երբ ես ձայնս բարձրացրի և աղաղակեցի, իր հագուստն ինձ մոտ թողեց ու դուրս փախավ»։ Երբ նրա տերը լսեց իր կնոջ խոսքերը, որ պատմեց իրեն ասելով, «Քո ծառան այսպիսի բաներ արեց ինձ»՝ նրա բարկությունը բորբոքվեց։ Հովսեփի տերը բռնեց ու բանտ նետեց նրան, այնտեղը, որտեղ թագավորի բանտարկյալներն էին կապված, և նա այնտեղ բանտում էր, և նրան մի քանի տարի բանտում են թողնում, որ փտի, բայց նա բանտում էլ է լավ լինում, որովհետև Աստված նրան շնորհ էր տվել։ Նա մեկնում էր մյուս բանտարկյալների երազները, և նրա մեկնած երազներն ի դեպ կատարվում են։ Իսկ հետո Փարավոնն է երազ տեսնում, և նրանք երկրով մեկ փնտրում են մեկին, որ կմեկնի այն, և Հովսեփին նրա մոտ են բերում, որ մեկնի երազը, և այս երազի մեկնությունը բավականին հետաքրքիր է, և Հովսեփը մեծ դեր է խաղում այստեղ։ 2 տարի հետո Փարավոնը, սա 41-րդ գլուխն է, երազ տեսավ, ահա նա կանգնել էր գետի եզերքին, և ահա գետից դուրս ելան գեղեցիկ տեսքով ու պարարտ մարմնով 7 երինջներ և արածում էին եղեգների մեջ, և ահա դրանց ետևից գետից դուրս ելան ուրիշ 7 երինջներ, տեսքով զազրելի և մարմնով վտիտ, ու կանգնեցին մյուս երինջների մոտ գետի եզերքին, և զազրելի տեսքով ու վտիտ մարմնով երինջները կերան տեսքով գեղեցիկ ու պարարտ այն 7 երինջներին, և Փարավոնը զարթնեց,
Նա նորից քնեց եւ երկրորդ անգամ երաս տեսավ։ Ահա մեկ ցողունից դուրս էին գալիս 7 լեցուն եւ լավ հասկեր, եւ նրանց ետևից բուսնեցին 7 վտիտ ու խոշակահար հասկեր։ Այդ վտիտ հասկերը կուլ տվեցին ուրճացած եւ լեցուն մյուս 7 հասկերին։ Փարավոնը զարթնեց եւ տեսավ, որ երազ էր։ Առավոտյան խռովվեց նրա հոգին։ Նա կանչել տվեց Եգիպտոսի բոլոր մոգերին ու նրա բոլոր իմաստուններին։ Եվ Փարավոնը պատմեց նրանց իր երազները, բայց չգտնվեց մեկը, որ կարողանար դրանք մեկնել Փարավոնի համար։ Եվ մատրվակապետը խոսեց Փարավոնի հետ, ասելով. «Ես այսօր հիշում եմ իմ հանցանքները»։ Փարավոնը բարկացել էր իր ծառաների վրա, և ինձ ու հացագործապետին դրել էր դահճապետի տան բանտը։ Ես ու նա նույն գիշերը երազ տեսանք, մեզանից ամեն մեկն իր երազը առանձին նշանակությամբ։ Այնտեղ մեզ հետ եբրայեցի մի պատանի կար, դահճապետի ծառան։ Մենք պատմեցինք նրան, և նա մեկնեց մեզ մեր երազները, ամեն մեկի ստալով իր երազի մեկնությունը։ Եվ ինչպես որ նա մեկնել էր, այնպես էլ կատարվեց։ Նա ինձ իմ պաշտոնին վերադարձրեց, իսկ նրան կախել տվեց։ Փարավոնը մարդ ուղարկեց և կանչեց Հովսեփին։ Շուտով նրան հանեցին բանտից։ Նա ազիլվեց, փոխեց իր հանդերձները և եկավ Փարավոնի մոտ։ Եվ նա սկսում է մեկնել Փարավոնի երազը։ Ասում է նրան, որ սկզբում առատ տարիներ են լինելու, իսկ հետո սով է սկսվելու։ Եվ Փարավոնն իրականում պտտվում է ու ասում Հովսեփին. «Ինչ էլ որոշես, Հովսեփ, մենք այդպես էլ կանենք»։ Հաշվի առնելով այն, ինչ գիտես, հաշվի առնելով քո փորձն ու այն երազները, որ մեկնել ես, մենք քո ասածով կանենք։ Եվ Փարավոնը նրան լիազորություններ է տալիս նախապատրաստվելու։ Եվ երբ սովը գալիս է, մարդիկ սովից չեն մեռնում։ Մարդիկ կարողանում են այնպես անել, որ ապահով լինեն և առատ տարիներին, և սովի տարիներին։ Եվ ինչպես գիտենք, Հովսեփի եղբայրները գալիս են, և նրանք չգիտեն, թե ինչ բարձր պաշտոն է զբաղեցնում իրենց եղբայր Հովսեփը։ Նա դժվար ուղի էր անցել իր տիրոջ տան վերակացուից, բռնաբարության համար մեղադրվելուց, բանդ նետվելուց մինչև Փարավոնի տան համար առաջին պաշտոնյա, որը պատասխանատու է ամեն ինչի համար։ Եվ սով էր այն երկրում, որտեղից գալիս են նրա եղբայրները, նրանք գալիս են սնունդ գնելու, և նրանք պատկերացում անգամ չունեն, որ խոսելու են իրենց եղբայր Հովսեփի հետ։ Եվ նրանք մի անգամ են գնում գալիս, երրորդ անգամ են գնում գալիս, բայց իհարկե ոչինչ չգիտեն։ Այդ ամբողջ ընթացքում Հովսեփը գիտի, որ նրանք իր եղբայրներն են, բայց սկզբում թաքցնում է դա, իսկ հետո ի վերջո չի կարողանում զսպել իրեն և ասում է, որ իրենց եղբայրն է։ Եվ նրանք վախենում են, որովհետև հասկանում են, որ միակ մարդը, որ հիմա կարող է իրենց փրկել, այն մեկն է, ում նրանք ստրկության են վաճառել։ 45-րդ գլխում Հովսեփը եղբայրներին հայտնում է, թե ով է ինքը, և 5-րդ համարում շատ եմ ուզում, որ իրոք տեսնեք, թե ինչ հոգուտեր մարդ էր նա։ Նա ասում է. «Հիմա մի տխրեքումի նեղվեք, որ ինձ վաճառեցիք այստեղ բերվելու համար, որովհետև ձեր կյանքը պահպանելու համար է Աստված ինձ ձեզնից առաջ ուղարկել, որովհետև այժմ երկրի վրա սովի երկրորդ տարին է, և տակավին 5 տարի վարուցանքու հունց չի լինելու. Աստված ուղարկեց ինձ ձեր առջևից, որպեսզի երկրի վրա պահպանի ձեր սերուն և ձեզ ապրեցնի մեծ ազատությամբ»։ Այսինքն ստրկության վաճառելը նպատակ ուներ։ Եվ ես, որքան շատ եմ մտածում հենց այս ուղերձի մասին, ավելի շատ եմ գիտակցում, որ եթե ծայրից ծայր տեսնեք այն, թե ինչպես է Աստված վերաբերվում Էվետ, Ավատ, Ավեդիմ կամ Դուլոս բառերին, կտեսնեք, որ մեր մարմնական միտքն է բացասական նվաստացուցիչ իմաստ հաղորդում Աստվածաշնչյան այս գաղափարին։ Պատճառը մեր մարմնական միտքն ու մարմնական այն փորձն է, որ կուտակել ենք աշխարում։ Բայց այստեղ Աստծո դուլոսը լինելը խոսում է հարաբերությունների մասին։ Ես անընդհատ վերադառնում եմ այս միությանն ու կապին։ Եվ Պողոսը, երբ վերցնում է այս ամբողջ գաղափարը ու ըստեղության այն ամբողջ կարգը, որը ես անվանում եմ մի տանիքի տակ ապրողների կարգ, և որը ներառում է բոլոր այն մարդկանց, որոնք այն ժամանակ ծառայում էին որպես ստրուկ, ծառա, ինչպես նաև երբ հրահանգներ է տալիս, անգամ կողոսացիներին զուգահեռ համարվող եփեսացիների գրքում, մեզ ասում է, որ ինչ անում է կարեք տիրոջ համար և կապ չունի, թե ինչ։ Մենք կարող ենք սա ավելի խոսակցական լեզվով ասել, որ կապ չունի, թե ինչ եք անում։ Գիտեք, ես չեմ սիրում այսպես ասել, բայց մեզնից յուրաքանչյուրը
ինչ որ մի բանի ծառայում է, եւ անգամ Աստվածաշնչում է դա ասվում, մարդիկ կան, որ մեղքի ծառաներն ու ստրուկներն են, մարդիկ էլ կան առաքինությանն են նվիրված եւ ծառայում։ Ռոմեացիների 6-րդ գլխում ասվում է, ում ինքներդ ձեզ ծառա ներկայացնեք, նրան էլ ծառայելու եք, լավ։ Եվ մենք կարող ենք սրան տարբեր կողմից նայել, բայց գլխավոր միտքը, որ այսօր ուզում եմ փոխանցել ձեզ եւ որը կարեւոր եմ համարում, միայն ծննդոց գրքից է. Եթե չեք կարդալու ելք գիրքը, օրենքները եւ մնացած բաներն, ապա ուղակի կարդացեք այն, ինչ տեսնում եք այստեղ, եւ կտեսնեք, որ Աստված օգտագործում է ստրկություն կոչվող այս սարսափելի բանը, եւ դրա միջոցով Ռոմեացիներ գլուխ 8 իր նպատակին հասնում։ Սա չի նշանակում, թե նա ասել է, ես հաստատում եմ սա եւ սա լավ բան է։ Նա օգտագործում է դա եւ օգտագործում է Հովսեփին որպես միջոց, որ փրկի մարդկանց։ Եվ եթե այս ամենի հետևում նպատակ կա եւ մենք կարող ենք դրան մի սուարյուն հաղորդել, ապա կարող ենք լույսի պես պարզ գաղափարը տեսնել, որը ոչ մի կապ չունի մեր օրյա գաղափարների հետ։ Եվ ես սա անընդհատ կրկնում եմ, որովհետեւ չափազանց շատ հիմարություններ տեսա համացանցում մարդկանցից, որոնք իրենց համարում են Աստվածաշնչի մեկնաբան։ Նրանցից շատերը երևի աթեիստներ են։ Մի քանի կաթոլիկներ կային այդ ֆորումում, որոնք իրոք խճճվել էին նրանում, ինչ Աստվածաշունչն ասում է եւ թե ինչպես պետք է սա մեկնաբանվի։ Եվ եթե ձեզ նեղացնում է այս արտահայտությունը, Քրիստոսի ստրուկ, ուրեմն գուցե դուք չեք հասկանում ձեր հավատքը, որովհետեւ Պողոսը հատուկ ձևով է գործածում այդ եզրույթը։ Ես գուցե ցույց տամ հաջորդ շաբաթ, թե ինչ տեսք ունի եբրայերեն «Էվեդ» բառն արդեն հունարենում։ Եվ եթե վերցնենք նոր կտակարանը եբրայերենով, ինչը բազմիցս արել ենք, ապա կտեսնենք, որ այս բառը շատ է հանդիպում, նույն բառն է։ Եվ հետաքրքիրն այն է, որ Աստված ամենասկզբում ասում է, ես Ադամին ստեղծում եմ, որ ինձ ծառայի, որ ինձ հաճելի լինի, որ ինձ համար բարի քանի, նա դեռ մեղք չէր գործել, իմ բարեհաճության համար։ Իսկ մեղք գործելուց հետո դա դառնում է մարդկության այլ ասերումն ու նենգությունը, որը սա դարձնում է ուրիշներին ենթարկեցնելու գործիք։ Իսկ հետո Աստված չի ասում, ես սա չեղարկելու եմ, նա ասում է, ես սա օգտագործելու եմ, ես օգտագործելու եմ արդեն փչացած անոթը նպատակս ցույց տալու համար։ Իսկ ամենամեծ նպատակը, որը ծայրից ծայր երևում է, այն է, որ մենք կամ ծառայում ենք կենդանի Աստծուն, կամ ոչ։ Սա է էությունը։ Դուք ձեզ դիրքավորում եք որպես մեկը, որ ծառայում է ինչ-որ ձևով, եղանակով կամ ճանապարով։ Տեսեք, մեզ մոտ մարդիկ կամ որ գալիս են այս շրջանից կամ մոլորակի մի այլ անկյունից, և ուզում են կամավոր աշխատանք անել, պատասխանել հեռախոսազանգերին, գալիս են և ուզում են անել այն, ինչի կարիքը կա։ Եվ ես միշտ ասում եմ, ինչ էլ անում եք, մի արեք, որ դա տեսնեն, արեք Աստծո համար։ Թույլ տվեք ասել, թե ինչ է դա, երբ գալիս եք ու պատասխանում զանգերին, դուք ծառայում եք այդ գործին, կամ մարդիկ, կամ որ կամավոր մաքրություն են անում, կամ էլ անում են այն, ինչ անում են, անգամ այն, ինչ ես եմ անում, ես ծառայում եմ ձեզ այստեղ հավատացյալ համայնքին, մենք բոլորս ծառաներ ենք, ահա թե ինչու է ինձ այդքան անհանգստացնում, երբ Քրիստոսի մարմնի մաս կազմող մարդիկ կարծում են, թե մենք ինչ-որ կարգ ունենք այստեղ, երբ գոյություն ունի էլիտա և բարձր պաշտոններ, ինչպես եկեղեցում է, երբ ղեկավար կա, կան մարդիկ, որոնց բարձրացնում ենք, և մոռանում, որ բոլորս էլ ծառաներ ենք, բոլորս ենք ծառա, ձեզ գուցե դուր չգա եզրույթը, գուցե դուր չգա դրա առօրեական ընկալումը, բայց Աստվածաշնչյան առումով սա այն է, ինչի համար մենք ստեղծվել ենք, տիրոջը ծառայելու, նրա համար անելու, նրան գոհացնելու։ Բայց առանց այս գաղափարի ի՞նչ է տակը մնում։ Մնում են մարդիկ, որոնք Աստծուց անջատ են ապրում և ինչ-որ բաներ են անում, բայց ոչ բոլորն են ծառայում միևնույն ձևով։ Այստեղ տեսախցիկների հետ աշխատողներ կան, որոնք այդպես են ծառայում, կան մարդիկ, որ ձայնով են զբաղվում, ռեժիսորներ կան, բոլոր նրանք, ովքեր այս ամենն իրականացնում են, ես ինքս, բոլորս էլ ծառայում ենք, և ինչ անում եք, արեք Աստծո համար։ Եվ հիմա լսեք, թե ինչ է Պողոսն ասում այստեղ։ Հետ գնացեք Կողոսացիների գրքին, որ միասին կարդանք, այստեղ շատ պարզ ասվում է. «Ծառաներ, ձեր երկրավոր տերերին ամեն բանում հնազանդ եղեք, ոչ թե ծառայեք, երբ ձեզ հսկում են և նրանց հաճոյանակ, այլ անկեղծ սրտով Աստծուց երկյուղելով, ինչ էլ որ անեք, սրտանց արեք, ինչպես կանեիք տիրոջ և ոչ թե մարդկանց համար»։
Այլ կերպ ասած, ինչ էլ որ անեք, դուք հասկանում եք, որ մենք գուցե շատ բան փոխեինք նրանում, ինչ արվում է Քրիստոսի մարմնում, ինչ էլ մարդիկ անելիս լինեն, ինչ էլ դրա անունը դնեք, ինչ կոչում էլ որ ունենաք, պարտադիր չէ, որ անեք եկեղեցու տանիքի տակ, գուցե ձեր կոչումը տանը քահանա լինելն է, կամ գուցե ձեր կոչումը այլ բան է, ինչ էլ որ դա լինի, արդյոք դա անում եք ի սրտե Աստծո համար, ինչու, ասեմ, որովհետև մարդկանց մեծ մասը կյանքն ապրում է պարտապանի պես, դուք կամ հիփոթեք եք վճարում, կամ ուրիշ վարկեր ունեք, դուք ինչ-որ վճարումներ եք անում ամբողջ կյանքում։ Երբ դուք ամուսնանում եք վերջին հաշվով երկուսը տել կինն էլ տղամարդն էլ ծառայում եք միմյանց, ծառայում եք ձեր երեխաներին, ի վերջո ձեր երեխաներն են ծառայում ձեզ, եթե լավ են դաստի արակված։ Սա մի կողմ թողեք։ Ասածս այն է, որ դուք, որ մենք պետք է փորձենք խուսափել այն բառապաշարից, որը շատերի մոտ ենք տեսնում։ Հիմա մենք չունենք նման բան։ Ես նախորդ շաբաթ բացատրել եմ, որ ընդհանուր առմամբ ստրկություն կա, մերօրյա ստրկություն, բայց որքան գիտենք, այն արգելված է մեր երկրում։ Բացառությամբ, ինչպես նշել եմ, սեռական տրաֆիկինգի, մարդկանց տրաֆիկինգի նման բաների։ Բայց ասածս այն է, որ մենք, եթե Քրիստոսի մարմնի մի մասն ենք, պետք է մեզնից յուրաքանչյուրին դիրքավորենք որպես կենդանի Աստծո ծառաների, և սա փոխում է ձեր հավատքի նկատմամբ վերաբերմունքը, այն թե ինչպես եք ձեզ պահում ամեն օր, կարող եք մտածել այս մասին։ Երբ փոխում եք ձեր մտածողությունը և գիտեք, թե ով եք Քրիստոսով, տարբերվում եք մեկից, որն ուղակի եկեղեցի է գալիս և նստում այնտեղ, նա անում է իր 1-2-3-4-ը և չի էլ մտածում, թե ինչ կապ ունի Քրիստոսի հետ, իսկ մյուսն ասում է, ես կապված եմ նրա հետ, և նա է թագավորների թագավորը և տերերի տերը, նա է գերագույն տերը, հետևաբար ես էլ նրա ծառան եմ, դրա համար էլ դուք էլ եք նրա ծառաները, այս իմաստով դա բնավ նվաստացուցիչ չէ, այս իմաստով սա պատիվ է, որին ես չէի էլ կարծի, թե արժանի կլինեմ, կամ դուք կլինեք։ Հասկանում եք, ինչ եմ ասում, ամեն ինչ կախված է նրանից, թե ինչ հայացք ունեք, բայց մարդիկ կամ որ կասեն լավ, բայց հիմա ուրիշ ժամանակներ են։ Այո, և խնդիրը մասամբ նրանից է, որ եթե ուշադիր լինեք, շատ մարդիկ չեն ուզում ենթարկվել ճշմարիտ հեղինակությանը, չեն ուզում ենթարկվել Քրիստոսին, չեն ուզում ենթարկվել այս գրքին, նրանք չեն էլ ուզում ընդունել, որ այստեղ կա մի գաղափար, որ հարաբերություններ է կառուցում, հարաբերություններ է հաստատում։ Եվ այսօրվա ասածս այն է, որ սա իրականում շատ հարցեր է լուծում։ Եկեք շարունակենք կարդալ, և հետաքրքիր բաներ կտեսնեք, եթե շարունակենք կարդալ այս համարը, ինչ էլ որ անեք, սրտանց արեք, ինչպես կանեիք տիրոջ և ոչ թե մարդկանց համար, իմանալով, որ տիրոջից ժառանգության հատուցումը կստանաք, որովհետև տիրոջը Քրիստոսին եք ծառայում։ Սա ինչ-որ բան էր նշանակում մարդկանց համար, ովքեր Պողոսի ժամանակներում էին ապրում։ Նա ասում է, մի կարծեք, թե այդպես չէ, դուք պետք է ենթարկվեք ձեր տիրոջը։ Այն ժամանակ ստրկություն կար, նա ասում է, դուք պետք է ենթարկվեք, բայց ինչ էլ անեք, արեք Աստծո համար, դուք դա չեք անում մարդկանց համար։ Եվ ես կասեի, որ նույնն արդիական է նաև հիմա։ Ձեզնից ոմանք աշխատանքի են գնում, և ամեն Աստծո օր դուք զարթնում եք և ստիպված եք հագնվել, պատրաստվել, կրկին ու կրկին դուք անընդհատ նույն բանն եք անում, և դրանից կարող եք ձեզ մի քիչ ռոբոտ զգալ, որովհետև զարթնում եք և նույն բանն եք անում կրկին ու կրկին, բայց կարող եք զարթնել ամեն օր ու գիտակցել, որ այո, նույն բաներն եք անում նորից ու նորից, բայց ձեր արածը նպատակ ունի, դուք ծառայում եք տիրոջը և կապ չունի, թե ինչպես եք նրան ծառայում, դա փոխում է առօրյան, փոխում է միապաղաղությունը, փոխում է սրան։ Ես Աստծո ծառան եմ որոշակի նպատակով, և իմ նպատակը, ինչպես նաև ձեր նպատակը, կարող է ակնհայտ չլինել մյուսների համար, բայց կապ չունի, թե ինչ են ուրիշները տեսնում կամ մտածում, այսպես կասեմ, ոչ բոլորն ունեն միևնույն ցանկությունը, ոչ բոլորն ունեն միևնույն դիրքը, ոչ բոլորն են նույն աշխատանքն անում։ Մարդիկ կան մի բան են անում, անգամ ծառայությունում, մարդիկ էլ կան, որ ավելի կեղտոտ, սև աշխատանք են անում, ինձ համար տարբերություն չկա, ամբողջն էլ տիրոջ համար է արվում, չկա մի բան, որ արվում է ինձ համար, իմ անունով, մարդիկ ասում են, ես այստեղ եմ հովիվ Սքոթի համար, մի ասեք դա։ Ես ուզում եմ, որ հարաբերություններ կառուցեք տիրոջ հետ, ձեր կապը տիրոջ հետ է, ես ուղակի այստեղ եմ, և կլինեմ այստեղ այնքան ժամանակ, որքան նա ինձ տվել է։ Եվ եթե այստեղ եմ և ապրելու եմ 100 տարի, ընտիր է, բայց երբ մեկն ինձ փոխարինելու գա, չէի ցանկանա, որ լինի այն, ինչ եղել է, տեսեք, սա մի բան է, որ ես կրկնում եմ, ես սա ասելու եմ այնքան, որ հասնի մարդկանց և ինձ լսողները հասկանան, թե ինչ է կատարվել այստեղ։ Եթե այս եկեղեցում բոլորը ծառայեին կենդանի Աստծուն,
կապված լինեին նրան ծառայելով, մենք չէինք տեսնի, որ մարդիկ իրենց պահեին այնպես, ինչպես հովվի մահվան ժամանակ։ Մենք կտեսնեինք մարդկանց, որ ասում են, ես ծառա եմ, ես գիտեմ իմ պարտականությունները, ինչ էլ դրանք լինեն, ինչպես էլ կատարվեն, և ես իմ գործը չեմ թողնելու, և հետ նայեմ, ես գիտեմ, թե ինչի համար եմ այստեղ։ Եվ ես հույս ունեմ, որ կարող եմ ձեզնից յուրաքանչյուրի մեջ վստահություն սերմանել։ Դուք գիտեք, թե ինչու եք այստեղ։ Գուցե դուք շատ մեծ կամ ձեր կարծիքով կարևոր բաներ չեք անում ծառայության համար, բայց ամեն մի փոքր բան Աստծո աչքերում կարևոր է։ Ամեն արված գործ ինձ համար մեծ գործ է։ Ինչու, որովհետև ինքս ամբողջը չեմ անի։ Դուք իրոք կարծում եք, թե մենք կունենայինք աշխարհասփյուր ծառայություն, եթե դա չլիներ։ Հիմա մի օրինակ բերեմ, մոտավոր մի թիվ նշեմ։ Կարող եմ ասել, որ հիմա ուղղակի այս ծառայությունն իրականացնում ծնելու վրա մոտ 40 կամ 50 մարդ է իր ժամանակը ծախսում, ծառայում, որ սա կայանա։ Ինչ կասեիք, եթե նրանք բոլորը չգային, որովհետև ասենք, միևնույն բանն են անում, միապաղաղ գործ է, նրանց սրտով չէ, բայց իրականում նրանք գիտեն, թե ինչ են անում կամ թե ինչու են անում։ Եվ սա հենց այն է, ինչ փորձում եմ սերմանել ձեզնից յուրաքանչյուրի մեջ, ովքեր լսում են ինձ։ Իմացեք, որ ծառայում եք կենդանի Աստծուն, իմացեք նպատակն ու պատճառը։ Դա գուցե ուրիշների համար պարզ չլինի, բայց կարևոր չէ։ Եթե դա պարզ է ձեզ համար, ապա փոխելու է անգամ փառաբանության ձևը։ Երբ ինքներդ ձեզ եք նայում, կարող եք նայել որպես անկարևոր մեկի, որը ներդրում չի անում թագավորությունում, բայց դուք կարող եք ձեզ նայել որպես մեկի, որն ունի տեղ ու դեր, և այդ տեղն ու դերը կարևոր է։ Մեզնից յուրաքանչյուրը դա ունի, կապ չունի մեծ տեղ է, թե փոքր։ Մենք բոլորս միասին Քրիստոսի մարմինն ենք, նրան ենք ենթարկվում, նրան ենք ծառայում։ Ահա թե ինչ եմ ուզում տեղ հասցնել, դուրս բերել այստեղից։ Այս ուղերձի համատեքստը գուցե մի քիչ հնացած թվա, որովհետև ինչպես ասացի, մեզ մոտ նույն տիպի ստրկություն չկա, բայց իրականում կա, և դա ես ձեզ արդեն բացատրեցի։ Եվ երբ դուք սկզբից մինչև վերջ տեսնում եք, թե ինչպես է Աստված սկզբում Ադամին ասում, թե ինչպես է հող մշակելու, ինչպես է ծառայելու հողին և աշխատելու, կարող եք տեսնել, որ դա անցնում է ամբողջ Աստվածաշնչով, որ այդ ծառայությունը շարունակական է։ Ով է եկեղեցի գալիս, և կարծում, թե ինչ-որ աչքի ընկնող, ինչ-որ առանձնահատուկ դիրք ունի, յուրահատկություն ունի, որի համար պետք է մյուսներից բարձր դասվի, ոչ այդ դեպքում կպարտվեք, բայց երբ դուք կապում եք սա և հասկանում գաղափարը, դա դառնում է շատ հիմնային մի բան Քրիստոսի համար։ Երբ այս ամենին ճիշտ տեսանկյունից եք նայում, ասելով, ես ծառայում եմ կենդանի Աստծուն, և ես կենդանի Աստծո ծառան եմ, և ես ավելին կասեմ, ես դուլոյն եմ, դուք էլ եք կենդանի Աստծո դուլոյը, այստեղ նվաստացուցիչ բացասական բան չկա, սա պատիվ է և բարձր կոչում։ Երբ կարող եք ասել այն, ինչ ասացի, դա նույնն է, որ կարողանաք ասել, ես ծառայում եմ նրան, նա ինձ թույլ է տալիս ծառայել իրեն, սա լավագույն ձևն է դա արտահայտելու։ Այդ իմաստով ծառայելը չի կարող համարվել վատ կամ բացասական մի բան, և ես շնորհակալ եմ Աստծուն, որ թույլ է տվել ծառայել իրեն։ Ես դրան նայում եմ որպես մեծագույն պատվի, և ես աղոթում եմ ձեզ ինձ լսողներիդ համար, ովքեր գուցե զարմանում են, որ ես խոսում եմ ծառայելու, ստրկության, տերերի և մնացած բաների մասին։ Դա նրանից է, որ մեծ պատկերը, որը հնացած կարող է թվալ, դեռևս արդիական է մեզ համար այն առումով, թե ինչպես ենք ընկալում և հասկանում մեր կապն Աստծո հետ, թե ինչպես ենք մեր դերը պատկերացնում թագավորությունում այստեղ լինելով։ Իսկ այն, ընկերներ, մեծ է, եթե մենք դրան այլ կերպ նայենք, դա չի վերածվի առաջադրանքի, դա նույնը կլինի, թե ասեք, նկատի ունեք, որ կարող եմ դա անել, բոլոր մարդկանցից, որ կարող էին դա անել, նա ընտրել է ինձ, և դա կարող է ասել մեկն, ով զուգարաններ է մաքրում ի դեպ։ Գիտեք, թե քանի անգամ եմ մտել այս շենք և տեսել մարդկանց, որոնք զուգարաններն են մաքրում կամ հատակն են մաքրում։ Ես ինքս ինձ մտածել եմ, աստվածաշնչյան տողերն են մտքիս եկել, նախընտրեցի կանգնել իմ Աստծու տան շեմին, քան թե բնակվել ամբարիշտների վրաններում։ Դե ինչ լավ է ծառա լինեմ Աստծո տանը ցանկացած կարգավիճակում, քան ապրեմ ամբարիշտների վրաններում։ Եվ սա մի բան է, որ բոլորս պետք է անենք, եթե Քրիստոսը մեր սրտում է։ Դուք պետք է այսօր այստեղից գնաք ասելով Փառք Աստծո, որ նա կանչել է ինձ ծառայելու իրեն, և ես անիմաստ շարժումներ չեմ անում, ես ծառայում եմ նրան ի սրտե, ինչպես Պողոսն է ասում, ինչ էլ որ անեք, սրտան ցարեք, մնացածը կլինի, սա է իմ ուղերձը։ Ես հովիվ Մելիսա Սկոթն եմ։ Դուք դիտում էիք իմ ուղիղ եթերը Կալիֆոռնիայի Գլենդել քաղաքի հավատքի կենտրոնից։ Եթե դուք էլ եք ցանկանում միանալ մեզ ամեն կիրակի առավոտյան ժամը 11-ին, զանգահարեք 1-800-338-3030։ Եթե ցանկություն ունեք ստանալու ավելի շատ գիտելիքներ, այցելեք մեր կայք www.pastormelissascott.com։